Ես ուզում եմ, որ մենք սա հստակ արձանագրենք և այս դիրքորոշումը որևէ հանգամանքի ներքո փոփոխության չի ենթարկվելու և կրկնում եմ, մեր քաղաքական դիրքորոշումը այն է, որ Ադրբեջանի ներխուժած ուժերը, ագրեսոր ուժերը պետք է դուրս գան Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքից և մենք բոլոր ատյաններում և բոլոր հնարավոր միջոցներով պետք է հետապնդենք այս դիրքորոշումը և հասնենք առաջադրված խնդրի լուծմանը։